Եկեք իրենք խնդրեմ ներկայացնենք, որևէ նորություն կա գործով 2-7 օրը հանձնաժողով էին ստեղծել քնիչը ու դատախազը։ Եկել էին ես, ամուսինս եւ փաստաբան Արեգ Պապիկյանը։ Այսինքն հանձնաժողովում մեր քնիչը ներկայացրել էր այնց, որ բոլոր փորձագետները արդեն իմ տղայի գործից տեղյակ են, ամեն ինչը ուսումնասիրել են, տեսել են, կարդացել են, որ մնում է, որ մենք գնանք ու տեսնենք։ Գնում ենք այն ժամանակ, որ ոչ մի մասնագետ, ոչ մի փորձագետ, ոչ մի բանից տեղյակ չի, այսինքն մենք նստել ենք այն պահին, որ իրանք այդ գործը բացած ուսումնասիրում են, նայում են, ինչ է կատարվում։ Ուրեմն այնտեղ եկել է Անաստազիոլը, եկել է ախտաբանության գծով մասնագետ, գիտեք ինչի եմ ասում, ախտաբանության, որովհետև մենք դիմումներ ունենք, որ մեր ախտա այդ դիակա հերցման նմուշները վերացելա, չի պահպանվել։ Ու ես չգիտեմ այս ախտաբանը որտեղից վերեցին, իրան ներկայացրին այդ որոշումը, որ ինքը նայի։ Նայելուց հետո մենք պահանջեցինք, որ այդ ապակին մեզի տրամադրեն, ես տանեմ, որ դենկան ստուգել տամ, այ ի վերջո ես ծնողն եմ, դենկան պետք է նայեմ։ Բայց գիտեք ինչ, դուք չեք կարա տանեք դենկան ստուգել տակ, որովհետև էտի անհնար է ստուգելը։ Այսինքն ինչի՞ եմ այսքան ափսոս, հիմա հաստատ մոտ չի, քանի որ իրենք 3 անգամ դիմումները ներկայացում են, որ իմ տղայի հենց այդ ուռուցքը մոմիկն է եղել, բայց հետո ես իրանցից պահանջում եմ, որ նկարը իրանք, փորձագետ Սևոյանին եմ ասում, որ դուք պետք է բացեիք ուղեղը այդ դիակա հերթման ժամանակ, որ այսքան տարիներ ես փողոցում չհանդվեի, այդ ուռուցքը ինձ դուք ցույց տայեք 4-ի վրա, ասում եմ, դե որ չեն հանել, ես ինչ անեմ այն ժամանակ, ասեմ ես ճիշտ եմ թե չէ, ես ծնողն եմ, օրինակ պետք է հանեին, որ ցույց տային, դուք զինվորի ցույց եք տալի ոտքը դիակա հերթման ժամանակ, փորը, տարբեր մարմիններ, այլ ոչ գլխի ուղեղի ուռուցքը 4-ի վրա, որը դուք ասում եք իմ երեխու մահվան պատճառը հետ է եղել, ոչ ապակիները կա, ոչ էլ, ոչ դուք տալիս եք ես տանեմ իմ տղայի դենկան անեմ, ոչ էլ տալիս եք ուռուցքը տեսնեմ։ Իսկ այդ անցյալով էր դուք, որ Արման Պարքևիչը, որ ինքը որոշում է հանել ինչ-որ մի հատ հիվանդություն, այդ էլ չկա, ես ում պետք է հավատամ։ Այսինքն դուս է գալի, որ հանձնաժողովը բոլորը, որ մասնագետի մոտ ես գնացել եմ, իրանք ասել են, իրանք այդ տրանս մոտ գոյություն ունի սպիտակ մաֆիա, ինչ որ թղթի վրա գրած է, իրանք այդ թղթին են կենտրոնանում, բայց փաստերով, որ ասեն, որ էսի ձեր երեխայի ապակինը, այ տեսեք, որ տարեք, ում ուզում եք, դուք պարզեք, մաքուր եք, տվեք ինձ, ես տարեմ, դենկա անեմ, միգուցե իմ տղեն չի, միգուցե հոր տղեն չի, ուրիշ ինչ-որ մեկ ուրիշի հիվանդությունը բերում եք, ինչ-որ բան անում։ Մեկ էլ գիտեք ինչ, ոչ մեկը, այսինքն բերել են սրտաբան, բերել են յամերի մասնագետ, որը որ կատեն ուրիշա, նկարը ուրիշա, յամերը ուրիշա, այսինքն փորձագետներին, որ իրանք բերել են, խնդրում եմ այս համար անունները թող սենց բոլորը տեսնեն, որ դրանք չի համապատասխանում, ոչ մի արդյունք, հիմա իրանք նայել են, ուսումնասիրել են, իսկ հետո իրանք պետք է եզրակացություն որոշեն։ Ես բոլորին ասել եմ, իսկ մեր քնիչը նա այնքան ստոր կենդանի է, նրա մեջ մարդկային ոչ մի բան չկա, Արմեն Գրիգորյան, որովհետև ինչ ասեմ, ծնողին հորը կանգնած ասում է, ոնց որ ադալժենի անի, դու էլ կարազգաս, այստոր կենթանի, դու էլ շատ փոքրես, որ էղն ես քնիչ ու սպանված զինվորի ծնողին ասես, դու էլ կարող ես լինես, ասի խելոնք մնաք, թե չէ երրորդ հարգել լուսամուտից քեզ ցած կգցեմ, այստոր անասուն կենթանի, եթե դուք մաքուր եք, մաքուր հանձնաժողով ենք անում, ինչի են իրանք վախում, որ չլուսանկարվի։ Բայց մենք լուսանկարել ենք, այսինքն այդ փորձագետները, այդ հանցագործները, մի քանիսը, որ կար, որ հանցագործներ են, որ իրանք չեն ուզում իրանց դեմքերը երևա, որովհետև նախ առաջել են եղել նույն հանցագործը, հիմա էլ են ուզում անել։ Ես ասել եմ, ես չեմ թողալու, որովհետև եթե այնտեղ կա Շոթա Վարդանյան, հանցագործ